Արարատ ռեստորանայի համալիր։ Իր մեծությամբ, շքեղությամբ, լուսային, գունային ու ձայնային մրգագեղ համադրությամբ նորակառուց այս սրահը միակն է ու առաջինն է տարածաշրջանում։ Այստեղ կարող եք կազմակերպել ծնունդներ, հարսանիքներ, կորպորատիվ միջոցառումներ, շնորհանդեսներ։ Ձեր միջոցառումները կտեսանկարահանվեն, ավելին, զուգահեռ կցուցադրվեն սրահում տեղադրված էկրաններով։ Սրահն ուշտված է տարատեսակ գեղագիտական հնարքներով, որն էսթետիկական հաճույք կպատճառի ներկաներին, հյուրընկալու հյուրասեր մի վայր, որտեղ ձեր տոնն իսկական հեքիաթ կդառնա։ Արարատ ռեստորանի համալիրը, համով և հանազատ։ Մերին սիրուն Արարատ, Արարատ